Ասում են ընտրությունները եղել, որը կերծվել են, իսկ ինչ է չկերծվել ընտրությունները։ Եթե չէին կերծվել, մարդիկ ինչ էին լցրել այդ հրապարակ։ Ասում են, որ այդ ընտրություններում գումար է բաժանվել, ադմինիստրատիվ ճնշում է եղել, ինչ է չեր եղել։ Չասեր, այսինքն ինքը մեղավոր է նրա համար, որ դա ասել է, կամ ժողովուրդը մեղավոր են, որ եկել են այստեղ։ Այդ ժամանակ հիշում եմ, մարդիկ կային, ասում են, թո փողոցում չլնեին, չսպանվեին։ Ինչ է, այս տրամաբանությունը մենք կիսում ենք։ Եթե կիսում ենք, երեք նախագահներին դնենք նույն հարթության վրա։ Իսկ եթե չեք կիսում, բերեք պարանջատեր։ Ինչ վերաբերում է հարցաքննելու, այո, երեք նախագահներն են լուրջ ինֆորմացիոն բազայի են դիրապետում եւ իրենց հարցաքննելը կարող են նախաքննությանը օգուտ տալ։ Ես օրինակ Փաշինյանը ցուցմունքներ տվել է եւ դատապարտվել է։ Այս 2018-ին հայտնի չէ, չեն հրապարակում հարցաքննել։ 2018-ին չէ, 2008 թվականին Նիկոլ Փաշինյանին նաեւ ինձ մեղադրանքի առաջադրվել։ Ես գնացել եմ 3 անգամ ցուցմունքներ եմ տվել, ուզում են թող նորից կանչեն, նույն ցուցմունքները։ Չեն կանչել դեսպանսացիան։ Չեն կանչել, որովհետև 18-ին չեն կանչել։ Նույնքերտ նաև Նիկոլ Փաշինյանը այն ինչ որ ասելու էր, իր կալանավորվելուց առաջ ցուցմունքները տվել է, դատանի դահլիճում ելույթները ունեցել է, եւ ես չեմ կարծում, որ հիմի լրացուցիչ ինչ որ բան ունենա ասելու, որի համար իրեն կանչեն կամ ինձ էլ կանչեն։ Ինչ վերաբերվում է նույն Լևոն Տեր-Պետրոսյանին, ինքը մինչև 2011-12 թվականները ցանկացած մարտի 1-ին հանրադարձել էր թեմաներին ու մեկնաբանություն տվել է, ու դրանից լայնածավալ ցուցմունքներ դժվար է հնարավոր լինի այսօրվա դրությամբ իրանից վերցնել։ Ու եղած ուժերը համախմբեցին փոփոխություն վերել։ Եվ ամենաբիրտ ուժով այդ ջարդելը վերեց նրան, որ այսօր վերջնական արդյունքում հասցրեց իշխանապողության ու ժողովուրդը իր արհամարանքը այդ իշխանությունների հանդեպ ցույց տվեց Թավշյա հեղափոխության ժամանակ, փողոցներ դուրս գալով ու հրաժարականներից հետո ցեցալի։ Ինչ եք կարծում, գուցե կար տարբերակ, որ ընդդիմությունը կարող էր թույլ տալ իրեն եւ այս առնահատությունը չլիներ, իվերջո այս ամբողջ պատասխանատվությունը ցես մեյ Ռոբերտ Քոչարյանն է կիսում։ Իրակ ես որևէ մեկի անուն չտվեցի Ռոբերտ, ես ասում եմ իշխանություն։ Իշխանությունը ամբողջական, Ռոբերտ Քոչարյանը այդ իշխանության բուրգի գագաթն էր եւ այդ ժամանակվա Հայաստանում որևէ բան առանց իր իմացության կամ իր տեղեկացվածության չէր կարող։ Ինչ պիտի աներ ընդդիմությունը, այսինքն եթե հանրությունն ասում է, որ ընտրությունները կերծվել են, գումար են բաժանվել, որ արդար պատկերը չի ներկայացել, չնդվզի փողոց դուրս չկա, ինչ պիտի աներ, ես ինչ պիտի աներ, ասել լավ, դե լավ, խախտել են, ոչինչ, հիմի ժողովուրդ ջան, դու ես փողը վերցրելու խախտել, դե դու ես արել, գնա դաս արա քեզ, անելու բան չունենք, նստենք տանը։ Դրանից հետո եկել ենք, հանրահավաքներ ենք արել այդ հանրահավաքների ժամանակ, մի պատուհան, մի ծառի տերը, մի մեքենա անգամ չի մնաց, խաղա, հանգիստ, լրիվ, ձերքերը բացիցել, մի բան ավել հանրահավաքներ են եղել, անգամ փողոցը ամբողջությամբ փակած չեն գնացել երբեք, փողոցի կեսով էին քայլել, նույնիսկ ոստիկանները այդ կեսով քայլելու ժամանակ պատերազմացած տղեկին հրմշտում էին, որ կվիր սարքեին, ու էլի Լևոն Տեր-Պետրոսյանը զսպվածության կոչեր էր անում, որ ինչ պիտի անեին, որ չստացվեր։ Այստեղ հարավակ էին անում, հավաքվում էին, խոսում էին տեսակետներն, ասում էին, սպասում էին լուծումների, գիշերով հարցակվեցին, ցանկացած մարդ բանական արարած էին, ինքնապաշտպանություն է, ենթագիտակցական դրված է, եթե այդ ամենը չտեղի ունեցավ, ապա մարդի մեկին երեկոյանից հետո արդեն մոռացել էին կամ ինքներս մեզ էին մենք այդ տարբերակ չունեինք, կրակում էին մեր վրա, պիտի պաշտպանվեին, թե ոչ, ուտեղ օգտագործել ենք և թե բենզինով շշել, գիշերով խնած մարդկանց էին։ Ես չգիտեմ ինչ պիտի աներ մարդի մեկին մեզ, ինչ պիտի աներ ընդդիմությունը, հա գուցե լարվածությունը, ասենք ելույթների ժամանակ, երբեմն ասենք լարվածությունը չբարձրացվեր, ավելի չմկացվեր, սև ու սպիտակի այդքան չբաժանվեր, կար նման բաներ կար, և էդ էլ պիտի դաս լինի, որ այսուհետ անկախ քաղաքական հակառակորդներ լինելուց չանցնենք այն սահմանը, որը մարդկային ասում։ Ես պիտի ասեմ, որ ես միշտ այդ նման խնդիրներում զուսպ եմ եղել, սահմանը երբեք չեմ անցել,
ինչ եմ ասել ընտանիքների կամանական միավորությունների ոչ բայց նաև մարդիկ կան այ հիմա էլ տեսեք բարձրանում են խոսում են մարդկանց հետ լիդերները երբեք չեն արում Լևոն Տեր-Պետրոսյանը գրավոր էր խոսում Նիկոլ Փաշինյանը հիմնականում գրավոր էր խոսում Լևոն Զուգաբյանը գրավոր էր խոսում շատ քիչ մարդիկ այն որ բանավորի վրա են նստած ասենք տեղում այդ մարդիկ հիմնականում ասենք հիմնական չափի մեջ մարդիկ են եղել այդ իշխանությունների հետ որոշակի բան են ունեցել որի մոդելը չեն ասել շնորհակալ եմ